Tun ենք եղե, երեխեն որ ձեն տվեց հելանք դուրսը, տեսանք արդեն ուժեղ բամբիտ էին անում գյուղի վրեն, չորե կողմած բամբիտ էին անում, հլա երեխեն վախեցավ, պարկավ, պարկանք գետին, ես էլ եմ կայլասկից իջե պարկե գետինը, գիշերվա 12-ներ, հա, նոր ավտո են կանչե, ավտո չկար, լրիվ խառնված, այսինքն սկի շորը չկար վրեներ, չէին կարում, ինչ անեինք, հելանք մի կեր փախանք, գնացինք բանը Վարդենիս, այն առավոտ էլի եկանք, եկանք 12-ի մոտերը էլի կրակում էին, էլի համարյա 2 ժամից ավել գյուղում են քել են, նոր գնացել են, լրիվ ավիրեցին, չաստի վրեն գցեցին, չաստի մոտի գյուղ է բան էս, թաղամասը լրիվ բամբի տարեցին, ես էլ ասկոլ կենա, գետի մոտը որ խփեղ հասը մեր տան մոտերը, պատերի վրեն, լրիվ հես ասկոլ կեքը, հլը կեսը դուրսնա հավաքել ենք մի տեղ, ասինք որ ցույց տանք, էլ հեսա ասկոլ կեքը, ու ընդեղ էլ մեծ փոսա քանդել։ Հիմա որտեղ եք մնում։ Մենք հիմա մնում ենք Վարդենիս ակում գյուղում, հիմաներոշ տունը, ընդեղ էլ խոսքի դե երեխեքով բանով նեղված կա, կեսին դժվար էլ մեր համար։ Ձեր տունը վնասվել է։ Մեր տունը չէ, քիչ մի չնես ծակծակը, բայց հարևանների տները բանը թաղամասի լրիվ ավիրածա, գետով են կողմա, իշտ տարբերություն։ Իսկ ինչ-որ երաշխիքներ, որ օրինակ թե կուզ այդ փոքր տես այդ պատուանը կոտրված, այդ տանիքի մասը, ինչ-որ տենց փոխատուցում կամ նորոգին, չէ, ոչ մի բան, ոչ մեկը ոչ մի բանով էլ չի բանարել մեզ, ոչ մի բանով, մենք մեր բանով ենք, հել է գնացել, մեզ ոչ մեկը չի զանգել, խաբար չի արել, չէ, ոչ մի բան չեն ասել մեզ, ով մեքենայա ունեցել գնացել է, մեզ էլ մեր հարևանն է հանել, մեր հարևանի տեղ են հանել մեքենայով։ Ոչ մեկ չի եկել գյուղ։ Չէ։ Գոնե մի հատ չի զգուշացրած, ասես։ Ոչ մեկը չի զգուշացրել, որ գոնե փախե կամ մի բան արի, չեն կարողացել։ Գոնե ասեմ փախեք, էլի թե հեռախոսազանգով, թե գոնե ձենով բորալով բանով, բայց մենք զանգել ենք, ես պահին զանգել եմ։ Բայց ես զանգեցի այդ պահին, թե կուզ վատ վիճակի, իմ հարևաններին ասի փախանք, պատերազմը սկսվեց։ Երեխես այդ պատերազմ կրակոցների ժամանակ ընկավ գետին, լեզուն կուլեր գնացը, մե հանգում եմ բորացե բերիք էլ ձեն չեր տալի, նոր ժղշեր եմ ղժացնում, նոր հը, 17 տարեկանա, նոր վախից էլեր ենք ու փախեր ենք, առանց որեմ է մի բանի, առանց հակուստի, առանց մի բանի փախեր ենք, չորե կողմած բամբիտ են անում, բես պիլոտիկները խփում են, հիմա այդ ուզում ստիս կտրվենք, անթատ առավոտ լուսը բացվում, ուզում են գանք մնանք մեր տունը, ոչ մեկը չի գալիս ես մարզը, մենակ տիկին Թագուի Թողմասյանը, ես շատ եմ տեսել նորա բակով, կութով, շորժով, Վարդենիսով, հանքով, միշտ տիկին Թողմասյանը մեր պատգամավորը միշտ մեր կողքին այել է, միշտ, լեմ մոմենտին էլ ա մեր մոտել է, պատերազմի վախտել ա մեր մոտել է, հիմա էլ է, ժամին էլ ա մեր մոտել է, որ մի պատգամավոր նա եկե էստեղ մոտիկացե, ոչ մեկը, բայց ես տիկինը միշտ մեր մոտ աղել է, ու միշտ մեր մասին ա խոսած է, մեր գյուղերի, մեր մարզի մասին, միշտ պոստերում հել է խոսած ես մարդը, ոչ մեկը չի գնացել որ խոսա, ըսկի մարսպետ մի անգամ չի եկե ես գյուղերում մանկյա, ֆրա, թեկուս պատերազմ էլ չի էլ, էլ չի եկե։ Իսկ սեպտեմբերի 13-ից հետո էլ չի եկել մարսպետը։ Չէ, ես չեմ տեսել, մենք ամեն օր գյուղում ենք հլում, միջև ես ժամերը նոր գնում ենք, հլեսել ման գյուղի մեջ կայլասկով ֆրում ման, բանը մանում, ոչ մեկը չի եկե։ Պրոստ մեզ դուր չունենք նրա համար, թելով են կապում գնում, մեկ էլ էլեկտրական կայլասկեն ենք էր տնում դրան հետևը, որ հա, որ դուրը չբացի, հա, որովհետև գողության դեպքեր, հա, էլ կարող է այդ մոմենտի մարդ մտնի բանանի, ես էլ հարևանն ա տվել դուրը, սարի կապենք որ է թանք, հա, հա, ես կնում, ես աստեղ էլ կամ սնարյատներ բաները, ես սա դուրը կապենք, որ գնանք արդեն, էլ հնարավորություն չունենք, ոչ մի կեր։ Ձեզ թելով կապում, գնում գալի, տենանք առավոտ նորից բացա։